վնասել, գնացեք հետո մեզ հետ ինչ կան։ Օրինական ճանապարհով եք փախցված։ Այո։ Իսկ ինչի են պնդում, որ դա օրինական չէ։ Իրանց պնդումն է, հիմա ինչի իրանց պնդումը առաջնահերթ կարգ։ Քննարկելու հարց է, չէ՞, արգելք։ Քննարկելու հարցը ոչ թե պոկելուց հետո։ Ոչ թե ստեղ, այլ համապատասխան Ոչ թե պոկելուց հետո պետք է դա քննարկվի, այլ պետք է քննարկվի հստակ որոշվի, որ դա մի վայրկյան չէ, Ավետ ջան, հստակ հասկանանք։ Ավետ ջան, չէ, եթե անեք իմաստ չունի։ Հարգելի փաստաբան։ Իմաստ չունի, եթե Հարգելի փաստաբան, մոտենանք այն կողմ չխանգարենք։ Հիմա մենք արդեն խոչընդոտում ենք։ Չէ, չենք խոչընդոտում։ Հենց այս մեր կանգնած ուներով խոչընդոտում։ Իրավունք չունեն, իրավունք ունեն, ուրեմն իրավունք չունենալու հետ կապված դուք արդեն իրավունք ունեն։ Դուք արդեն իսկ հաղորդում եք ներկայացրել։ Դուք հայտարարում եք, Քննությունը կպարզի։ Ես խնդրում եմ, ես կողմ եկեք։ Մի վայրկյան, չէ, մենք պարզենք, իրանք իրավունք ունեն, թե չունեն։ Դուք հաղորդում ներկայացրել եք, ճիշտ է։ Ասում պետք է հասկանանք, իրանք իրավունք ունեն, թե չունեն։ Իրավունք որ չունենա, այստեղ էի եկել։ Ապօրինի են եկել։ Հենց այդ է, ես հենց հիմա հայտարարում եմ։ Պարոն Առաքելյանը ձեզ ներկայացրեց, չէ՞, ինչի հիման վրա են։ Ես հստակ հայտարարում եմ, որ իրանց գործողությունները ապօրինի են, պարոն Խաչատրյան։ Ապօրինի Ես հստակ հայտարարում եմ։ Ներկայացրեց, մնացած հանգամանքները Եթե ապօրինի է, այս մարդիկ կպատժվեն օրենքի սահմաններում։ Հենց հիմա ապօրինությունը չկանխենք, ասենք եկեք գնանք։ Այս պահին ապօրինություն ստեղ չենք տեսնում։ Պարոն Խաչատրյան, ես հստակ տեսեք քարտեզը։ Ես քարտեզը, այստեղ հստակ երկու տարածքն էլ ամբողջությամբ սահմանազատված է, ինչպես տեսաք։ Սահմանազատված չի, փակ չի տարածքը, որը որ ձեր տարածք կարող են տեխնիկան կարող են մուտք գործել բացառապես սահմանված վայրը, որտեղ արգելափակված է դրված եւ ֆիքսվում է, նշված տարածք, տրանսպորտային միջոցներ։ Նշված տարածք, ով ասես կարող է մտնել։ Ով ասես կարող է մտնել, մեր թույլտվությամբ, եթե մենք թույլ չտանք, չեն կարող։ Քանի որ սա Այստեղ շատ կարևոր վճարովի ավտոկայանը Վճարովի ավտոկայանատեղի իմաստը ոչ թե մտնել գույքը վնասելն է, այլ Ձեր գույքը վնասելու դեպքում հարգելի Հենց հիմա մոտենում ենք դրա գույքը վնասելու։ Ուրեմն ապամոնտաժում են ձեր հագցված գովազդը, ոնց որ ասեց, չի սա։ Մեզ ներկայացրին գովազդը, հավարկացա, որ քաղաքապետարան ինչ ասի, դա է ճիշտը։ Այդ շատ վատ Ուրեմն ճիշտը, պարոն Խաչատրյան, չի կարելի ասել։ Այստեղ ճիշտ ու սխալի հարցը չէ որոշում, Հիմա իրանք ասում են գովազդը, Ես ոստիկանության ներկայացուցիչ եմ։ Դուք հայտնում եք ձեր, ասենք, ամեն ինչը, որը որ վնասում են կամ չգիտեմ, պոկում են։ Մի հատ ասեք, հələ դադարեցնենք, մինչև վերջացնենք, տղեկ։ Չէ, չէ, ձեր գործը արեք։ Պարոն Խաչատրյան, լավ, եկեք հաղորդումը ներկայացրել եք, ասում եք, որ ներխուժում չկա այստեղ։ Այո։ Եվ ասում եք, որ քաղաքապետարանի գործողություններն օրինաչափ է, դրա համար օրինաչափ, անօրինաչափը կպարզի քննություն։ Եթե մի վայրկյան, դուք ձեր հաղորդումը դուք վստահ չեք, որ իրանց գործողությունները օրինաչափ են, բայց ասում եք, նորից եմ ասում, ես ստեղ հասարակական կարգի հասարակական կարգը պահելու համար խնդրում եմ, ինչ վերաբերում է, ես իրաց չեմ կարող դուրս հրավիրել, չէ՞, որովհետև սեփական տերը ձեզ լիազորում է։ Ավագանու որոշման հիման վրա ապամոնտաժումը Հիմա փակցված, ձեր կողմից փակցված։ Մի կողմից ասում եք, որ օրինական է իրանց գործը, մյուս կողմից ասում եք, չգիտեմ, հետո կերևա։ Օրինական, անօրինականը ձեր հաղորդման հիման վրա կպարզի։ Եթե օրինական չի, ինչ ենք թողնում անել դա։ Ի՞նչն է անօրինական։ Անօրինականը հենց է հիմա գույքը Պարոն Առաքելյանը քաղաքապետարանի մեր աշխատակից է, ես չգիտեմ որտեղ է աշխատում, ձեզ բացատրեմ։ Գովազդի բաժնի ղեկավարը։ Գովազդի բաժնի ղեկավարը բացատրեց իր մոտեցումը, իր պատկերացումները օրենքի վերաբերյալ։ Ավագանու որոշումը։ Տեսեք մի հատ որոշում ձեռքը, որ իրավունք ունի։ Առլիսում գցված։ Տեսեք, որ իրավունք ունի։ Ինչ ա եղել, Սամվել։ Շո, տղերք, հետ կանգնեք մի քիչ, մի խանգարեք։ Ժորժ ջան, մի քիչ հետ կանգնեք, մի խանգարեք։ Բոլորի Ես շնորհակալ եմ։ Ես ընդամենը ուզում եի արձանագրել, որ դուք ասում եք, չգիտեմ, Ձեր ամենի խոսքը արձանագրված է։ Ուզում եք ուզում եմ արձանագրել, որտեղ չգիտեք, չէ, բայց դուք Ձեր հաղորդման վրա, ձեր հաղորդման հիման վրա ամեն ինչ արձանագրված է։ Ձեռնարկում, որ այդ գործը